Ողջունում եմ բոլորին։ Ես Նելին եմ Վարդանյան, մասնագիտությամբ հոգեբան եմ։ Ունեմ տարիների մասնագիտական փորձ, դասավանդում եմ, ինչպես նաև նեղ մասնագիտացմամբ ուսումնասիրում եմ ցեղասպանության հոգեբանական առանձնահատկությունները, հատկապես ցեղասպանության ընկալումները, սկսած կրսեր դպրոցական տարիքի երեխաներից մինչև արդեն իսկ ավագ սերունդը։ Ուսումնասիրություններ եմ անցկացրել ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում բնակվող հայերի հետ։ Այժմ մի փոքր կխոսենք այն մասին, թե ինչպես պետք է երեխաներին առհասարակ ներկայացնել ցեղասպանության թեման, քանի որ վաղ թե ուշ յուրաքանչյուր ծնող առնչվում է ցեղասպանության փաստի մասին իրենց երեխաներին տեղեկացնելու անհրաժեշտության հետ։ Սակայն հարց է առաջանում, հա, որ տարիքից դա պետք է սկսել, եւ արդյոք անհրաժեշտ է, հա, ընդհանրապես երեխաների հետ խոսալ այս թեմայով, քանի որ թեման բավականին ծանր է եւ ցանկացած երեխա, հա, կարող է ունենալ բազմաթիվ ծանր ապրումներ, իմանալով իրենց նախնիների, ուրեմն այդ ծանր դրվագների եւ պատմության մասին։ Կուզենայի նաև շեշտել այն փաստը, հա, որ ցեղասպանության թեման արդեն դարձել է մեր ազգային ինքնության կարևորագույն բաղադրիչներից մեկը, եւ երբ որ մենք անդրադառնում ենք ցեղասպանության թեմային, նաև պետք է հաշվի առնենք, որ այն արտացոլվել է մեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ ինքնին երեխաները կարող են ունենալ բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանները որ փնտրում են իրենց ծնողներից։ Նախ սկսեմ նրանից, որ ցանկացած տիպի տեղեկատվություն տրամադրելիս երեխաներին մենք պետք է հասկանանք, թե ինչու ենք դա անում, հա, այսինքն ո՞րն է դրա առաջնային նպատակը, եւ ինչ ենք մենք ուզում դրանով իսկ հասցնել մեր երեխաներին։ Նրանց մեջ արտնասնել, օրինակ, վրեժխնդրություն, թե պարզապես փոխանցել որոշակի տեղեկատվություն նրանց ավելի ինֆորմացված, հա, այսպես ասած, դարձնելու համար։ Իսկ գուցե կարևոր է ամեն ծնողի համար իրենց երեխային տալ այնպիսի տեղեկատվություն, որը որ բխում է հենց իր սկիզբ արմատներից, եւ երեխաները կազմում են արդեն այդ ամբողջական պատմության մի հատ մասնիկը, հա, անկախ նրանից, թե մենք ինչ ենք ուզում տալ, հա, մեր երեխաներին, մենք պետք է առաջնահերթ ինքներս դա սկսենք գիտակցել, եւ բնականաբար հաշվի առնենք երեխայի տարիքային եւ անձնային առանձնահատկությունները։ Ըստ իմ դիտարկումների, չպետք է խոսել ցեղասպանության մասին անջատ, այլ, հա, ուրեմն ազգային դաստիարակության եւ մեր ամբողջական հայոց պատմության ուրիշ, հա, դրվագներից եւ ուրիշ, ուրեմն, խնդիրներից, քանի որ ցեղասպանության մասին տեղեկատվությունը տրամադրվում է աստիճանաբար։ Եվ ցանկացած տարիքի երեխայի հետ մենք կարող ենք խոսել միայն այնպես, ինչպես որ նա պատրաստ է ընկալել, հա, այդ պահին։ Կրսեր դպրոցական տարիքի երեխան արդեն իսկ ունենում է ազգային գիտակցության ընկալման որոշակի մակարդակ։ Եվ միջև այս տարիքը պետք է նաև նշել, որ երեխաները չեն կարողանում ամբողջականորեն պատկերացնել նաև մահվան եւ անդարձելիության գաղափարները, եւ այդ իսկ պատճառով մինչ այս խոսել երեխաների հետ հենց կոնկրետ ցեղասպանության, այսպես ասած, եզրույթի մասին, պարզապես անիմաստ է, որովհետեւ նա կարող է ընկալել միայն որոշակի դրվագներ եւ հատկապես պատմել երեխաներին սպանության տեսարաններ կամ ահասարցուր դրվագներ, որոնք որ անգամ մեծահասակների համար են դժվար լինում ընկալելի, շատ-շատ կարող են խոցել, հա, նրանց նուրբ ներ աշխարհը եւ տալ բազմաթիվ տրավմաներ։ Եվ կրծեր դպրոցական տարիքից սկսած երեխաների հետ խոսել եւս պետք չէ, շեշտադրելով սպանության կադրերը եւ տեսարանները։ Ես մի փոքր կուզենամ անդրադառնալ նրան, թե ինչպես են երեխաները անցալում ցեղասպանությունը։ Կրսեր դպրոցական տարիքի երեխաները, հա, ըստ մեր կողմից իրականացված, ուրեմն, հետազոտության արդյունքների, ընկալում են ցեղասպանության փաստը ավելի շատ սիմվոլիկ եւ կոնկրետ պատկերների տեսքով։ Նրան կարող են հասկանալ, որ մենք կորցրել ենք Արարատ լեռը, հա, որ քարտեզի վրա ավելի փոքր ենք այժմ, քան թե առաջ։ Ինչպես նրանք են, հա, մեջբերում, այժմ մենք գրեթե քարտեզի վրա չենք երևում, եւ օրինակ նմանատիպ մեջբերումներ։ Եվ այս տարիքում նաև ընդհանրապես, հա, երեխան սկսում է ճանոթանալ ազգային, ուրեմն բոլոր տեսակի խորհրդանիշերին, հա, նաև ազգային արժեքներն է սկսում յուրացնել ինքն իր համար։ 8-9 տարեկան հասակից արդեն երեխայի մոտ սկսվում է ազգային
նույնականացման գործընթացը, երբ որ երեխան հասկանում է իր ծնողների ազգությունը, հետևաբար նաև իր ազգությունը, հասկանում անցյալի եւ նաև այսօրվա ուրեմն ներկայի մեջ առկա կապերը, եւ խոսելով այս մասին երեխաների հետ, մենք պետք է հաշվի առնենք, որ երեխան ցեղասպանության փաստը անցալում է ոչ թե առանձին, հա, որպես մի բան, այլ իր ամբողջական պատմության որպես մի հատ դրվակ եւ մի հատ ուրեմն հատված, եւ երեխայի աճին զուգընթաց ավելանում է ոչ միայն երեխաների հոգեկան գործընթացների զարգացումը, այլ նաև ավելանում է տեղեկացվածության մակարդակը, հա, նրանք արդեն անցնում են դպրոցներում հայոց պատմություն, ունենում են արդեն ավելի շատ ինֆորմացիա ընդհանուր ցեղասպանության մասին, հայերի անցյալի եւ պատմության մասին, եւ այստեղ նաեւ դրանց մոտ առաջանում է որոշակի իմաստով նոր, հա, ինչ որ հայացքների ձեռք բերում, եւ դեռահասության տարիքում նրանք արդեն պատրաստ են լինում անցնելու այդ տեղեկատվությունը, սակայն դեռահասության տարիքը, ինչպես բոլորս գիտենք, հա, շատ այսպես ասած հակասական է եւ շատ ճգնաժամային, եւ այս տարիքում եւս պետք է զգուշորեն մոտենալ տեղեկատվության տրամադրման հարցին։ Երեխան այս տարիքում կոնկրետ ինֆորմացիան կարող է ընդհանրացնել եւ ընկալել ավելի աբստրակտ, ինչպես նաեւ առանձին դրվագները կարող է դիտարկել որպես ավելի ընդհանուր, հա, եւ դա արդեն վերագրել ամբողջական ազգին։ Ինչպես նաև պետք է դա էլ հաշեշտել, որ այս տարիքում մեզտեղ է զբաղեցնում ինքնանկալման եւ ինքնագնահատականի ձևավորումը, եւ ցանկացած տեղեկատվություն, որը որ կապված է իրենց իսկ ազգի, իրենց պատմության հետ, կարող է դեռահասի համար լինել չափազանց տրավմատիկ եւ մեծ դեր, հա, խաղալ նրանց ընդհանուր աշխարհայացքի ձևավորման գործում։ Ես ինքս լինելով այն եզակի մասնագետներից, ով ուսումնասիրել է խորությամբ ցեղասպանության ընկալման առանձնահատկությունները, իրականացրել եմ մի քանի հետազոտություն, որպեսի հասկանամ միջծերնդային փոխանցման առանձնահատկությունները, եւ կարող եմ ասել, որ դեռահասության տարիքում եւս շատ զգուշ պետք է մոտենալ տեղեկատվության տրամադրմանը, ինչպես ցույց են տալիս մեր կողմից իրականացված հետազոտության արդյունքները, դեռահասները շատ հաջող ցեղասպանության մասին տեղեկատվությունը կարող են ընկալել շատ անձնայնացված, հա, այսինքն ցանկացած փաստ, որը որ առնչվում է նրանց ազգային ինքնությանը, նրանք կարող են իրենք իրենց դիտարկել այդ ամենի կենտրոնում, եւ այդ իսկ պատճառով այս տարիքը, քանի որ շատ բարդ է, ճգնաժամային է, եւս պետք չէ շատ խոսել, հա, ծանր պահերի մասին, այլ դրա կողքին նաեւ շեշտադրել մեր ունեցած, օրինակ, հերոսական, հա, անցյալի որոշակի դրվագները, շեշտադրել, որ մենք ունեցել ենք այնպիսի հերոսներ, հա, ում հետ որ նրանք կարող են պարզապես այդ ժամանակ ենթագիտակցորեն անգամ նույնականանալ, եւ այստեղ կարեւոր է, որպեսզի նրանք ստանան այն ազդակները, հա, որ բացի զոհի կարգավիճակում մեր ազգը տեսնելուց, մենք ունեցել ենք ուժեղ կողմեր, ունեցել ենք հերոսական անցյալ, եւ նրանք այդ անցյալի կրողն են նաեւ։ Արդեն ավելի ուշ տարիքում, հա, որը համընկնում է վաղ պատանեկության, ուրեմն տարիքի եւ շրջանի հետ, մոտ 14-15 տարեկանում ակտիվորեն սկսում է զարգանալ ֆորմալ տրամաբանական մտածողությունը, եւ երեխան ինքը կարող է իրականացնել պատճառահետևանքային կապեր գտնել անցյալի եւ ներկայի միջեւ, հա, տալ որոշակի բացադրություն դրան, կարող է ամբողջականորեն ընկալել ցեղասպանության թեման ինքը ընդունելով դրան, հա, որպես իր սեփական անցյալի եւ պատմության կրող, եւ արդեն իսկ վաղ պատանեկության տարիքում երեխան, քանի որ պատրաստ է տալ սեփական մեկնաբանությունները, խոսել այդ մասին, եւ կարեւոր է, հա, այդ թեման ծնողի համար շատ կարեւոր է չշրջանցել այն, եւ կիսել նաեւ իրենց
երեխաների հետ իրենց սեփական մտքերը եւ գաղափարները, եթե ցանկություն ունեն իհարկե նաեւ պատմեն իրենց սեփական տոհմի եւ ընտանիքի պատմությունը, եւ չնայած դրան, հա, պետք է նաեւ հաշվի առնել մի բան, որ ցանկացած երեխա բացի տարիքային առանձնահատկություններից ունի նաեւ անձնային առանձնահատկություններ, եւ անձնային առանձնահատկությունները հաշվի առնելով պետք է հաս այս ամբողջ գործընթացը կազմակերպել։ Եթե երեխան չափազանց հուզական է, ավելի շատ կարող եք խոսել նրանց հետ բուն փաստերով, զերծ մնալով, հա, դրան որոշակի հուզական երանգավորում տալուց։ Եթե զգում եք, որ երեխան տագնապային է, օրինակ, հա, կարող եք դիտարկել նրա մոտ չափազանց ուժեղ, ասենք, լարվածություն, շուտ է անհանգստանում ցանկացած փոքր բանից, եղեք հատկապես ուշադիր այս դեպքում, որովհետև այս թեման կարող է կրկնակի ձևով առաջացնել նրանց մոտ տագնապայնություն, եւ հատկապես այժմ, հա, երբ որ մենք ապրում ենք ետպատերազմյան այսքան ծանր ժամանակահատվածում, կարևոր է երեխաներին տալ ապահովության զգացում, որ պետք է լինի առաջնային եւ ամենակարևոր խնդիրը յուրաքանչյուր ծնողի համար, եւ երեխան պետք է մեծանա ապահով միջավայրում, ինքը զգալով իրեն այդ պատմության կրողը, սակայն նույն դեպքում նաեւ ճանենալով, հա, այսպես ասած, ինչպես ժողովուրդն է ասում, զոհի հոգեբանություն։ Այժմ մենք ապրում ենք բավականին ծանր ժամանակաշրջան, եւ այս ետպատերազմյան, հա, ընթացքում երեխաների համար կարող է շատ ավելի ընկալելի լինել ցավոք սրտի, հա, ցեղասպանության փաստը, եւ տագնապայնությունը իրականում ավելի է խորանում, հա, երբ որ մենք խոսում ենք ցեղասպանության մասին, եւ այժմ լրիվ այլ է լինում խոսել երեխաների հետ ցեղասպանության մասին, քան օրինակ 1 տարի առաջ, հա, միջև պատերազմը։ Ես ինքս էլ երկու երեխաների մայրիկ եմ, մեծ աղջիկս այժմ 4.5 տարեկան է, բնականաբար դեռևս հետ չենք, հա, խոսել այս մասին, սակայն գալու է մի օր, հա, այն պահը, երբ որ նա եւս կունենա հարցեր, եւ ես ինքս էլ, հա, պետք է ինչ-որ ձևով ներկայացնեմ նրան, թե ինչ է տեղի ունեցել, եւ ես կարեւորում եմ առաջին խոսակցությունը հատկապես երեխայի հետ, եւ այն շեշտադրումները, որոնք որ կդրվեն, հա, այս մասին խոսելու ընթացքում։ Այժմ ապրիլի 24-ի նախորդին, երբ որ դուք պատրաստվում եք գնալ ծիծեռնակաբերդ, շատերը ցանկանում են նաեւ տանել իրենց երեխաներին, եւ չեն իմանում, չեն պատկերացնում ինչպես պատասխանել վերջիններիս հարցերին, հա, թե որտեղ են գնում, ինչու համար են տանում ծաղիկներ, ինչ է խորհրդանշում անմար կրակը, առաջանում են բազմաթիվ դժվարություններ, եւ ծնողը չի կարողանում կողմնորոշվել, թե ինչպես, հա, երեխային կարող է այդ ամենը բացատրել։ Կարելի է երեխաներին պարզապես ասել, որ տեղի է ունեցել պատերազմ, մենք ունեցել ենք զոհեր, երեխան, եթե այս տարիքում, փոքր տարիքում դեռևս պատրաստ չէ ընկալել ցեղասպանություն ասվածը, նա կարող է հասկանալ, թե ինչ է նշանակում պատերազմ, ազգերի միջև կոնֆլիկտ, հատկապես մեր պատերազմից հետո, հա, երբ որ երեխաները ականատես են եղել այդ ամբողջին, նրանք ավելի լավ կարող են պատկերացնել ազգերի միջև առկա կոնֆլիկտը, եւ երեխաներին ասել, հա, որ մենք գնում ենք, որպեսզի հարգենք նրանց հիշատակը, դնում ենք ծաղիկներ, սակայն չասելով, չպատմելով այն ահասարսուռ տեսարանները, սպանության կադրերը, հա, որոնք որ շատ-շատ ծնողներ փոխանցում են իրենց երեխաներին։ Ես կուզենայի վերջում ուղղակի նաև հավելել, որ պետք չէ խուսափել այս թեմայից, երեխաները այս մասին կարող են լսել ոչ միայն տանը, այս մասին խոսվում է ամենուր, դպրոցներում, երեխաները կարող են այցելել ցեղասպանության հուշահամալիր, դնել ծաղիկներ, ունենալ բազմաթիվ հարցեր, միայն մենք պետք է որպես ծնող ավելի ուշադիր լինենք նրանց տարիքային զարգացմանը եւ տանք տեղեկատվությունը այնպես, ինչպես որ նրանք այդ պահին կարող են ընկալել, ինչքան էլ որ ծանր լինի խոսել ցեղասպանության մասին երեխաների հետ, ցավոք սրտի դա մեր պատմության ամենա խոցելի էջերից, սակայն միևնույն ժամանակ ամենաշատ շոշափվող թեմաներից մեկն է, եւ վաղ թե ուշ, հա, երեխաները իմանում են այդ մասին, երեխաները ձևավորում են իրենց ինքնությունը,
իրենց պատմության, իրենց նախնիների, իրենց սերունդների մասին տեղեկատվություն ունենալով եւ փոխանցում դրանք ապագայում նաեւ իրենց երեխաներին, իրենց սերունդներին եւ այսօր, հա, մենք լինելով ներկայիս սերունդը կերտող ծնողներ շատ զգուշորեն, ուշադիր եւ նաեւ պատասխանատվությամբ պետք է մոտենանք այս հարցին։ Մի կողմից պահելով ցեղասպանության զոհերի հիշատակը, լինելով պահանջատեր եւ մյուս կողմից փորձելով խուսափել երեխաներին հավելյալ տրավմատիզացիայի ենթարկելուց։